Լոռու մարզի Լոռու գյուղի բնակիչները վերջին մեկ շաբաթվա ընթացքում իրենց պահած խոզերին համատարած հարկադիր մորթի էին ենթարկում, քանի դեռ դրանք մյուսների նման չեն սատկել։ Իսկ որ նման դեպքեր արձանագրվել են գյուղում, փաստ է, նաև այն, որ այդ մասին տեղյակ չէ ոչ գյուղի անասնաբույժը և ոչ էլ համայնքի ղեկավարը։ Ինչի մասին ենք յանի, որի չասենք, սատկել ենք ծերեմ ձորը մի շաբաթ առաջ։ Ըստ շրջանառվող խոսակցությունների վերջին երկու շաբաթվա ընթացքում Լոռու մարզի Լոռու համայնքում մոտ 30 խոզ է մորթվել։ Մի մասը նշում է, որ սատկած կենթանուն ձորն է նետել։ Հայտնի է նաև, որ միսն իրացվել է նաև մայրաքաղաքի Վանաձորի Ալավերդու և Հարակից շուկաներում։ Երկուսն էլ նոր են ծոր առավոտն են մորթել։ Հասկացել են, որ հիվանդեն էլ ապրող չեն, կերչ կերան։ Չենք մորթել, չենք անասնաբույժ ժամանակ կարել։ Հնարավոր չէր։ Ես տարուկես այս խոզերը պահում եմ, թանկ գնով կերեմ առել, ուտացրել, վերջը մարդյունքը սա է, որ պտի օգտվեի, բայց սատկեցին։ Ինչ ասեմ, գյուղաց ու միակ պայքարը նա է, որ եթե գյուղը ապրում ենք, ուզում ենք մի բանից օգտվենք։ Եվ դաժե գյուղում չեմ ապրել։ Ես այս խոզերի համար սարեմ եմ եղել, նոր եմ եկել 5 օրա։ Նկարահանման սկզբում տեղի անասնաբույժը հերքեց համատարած մորթի կամ խոզերի անկման մասին դուրը, սակայն հերթական մորթի ժամանակ բավականին լուրջ զննեց կենթանուն և վերջի վերջո հայտարարեց, որ Լորուտում աֆրիկյան ժանտախտ է տարածված։ Իմ նախնական նայելով, իմ դիագնոզով աֆրիկական ժանտախտ, այստեղ ուրիշ բան ես չեմ տեսնում։ 2007 թվականին ցավը եկել է, տարածվել է առաջ անգամ, մասսայական անկումա գնացել, մոտարապես գյուղի 90%-ի խոզը, 99% ավելի շատ անկում եղավ։ Դրանց հետո ժողովրդին ասվեց, որ լրիվ տեղյակ են, որ խոզը պետք է պահվի, եթե խոզ են պահում, պետք է պահվի միայն գոմում, գոմային պայմաններում։ Մի գոմային պայմաններում ժողովուրդը չի պահում շատը, դրա համար նորից արանգ-արանգ հիմնականում էս ձմռան սեզոնին, աշնանային սեզոններին ցրտերի հետ նորից մեկից, երկուսից լինում են, դեպքեր լինում են։ Այսօր մենք եկանք, մեր աչքով տեսանք, որ այդպիսի հիվանդություն կա և ինչի համար չեն ասել, ես չգիտեմ։ Ալանա Հապետյան, Նարե Ստեփանյան, Ժան Գալստյան, ՄԻԿ հեռուստաընկերություն։